Իդեպ մամուլումը սոցիալական ցանցերում շարունակվում են բուռն քննարկումները կապված մշակույթի մի խումբ գործիչների կոչի հետ։ Հիշեցնեմ, նախորդին Հայաստանի եւ Ռուսաստանի մշակույթի ու արվեստի շուրջ 60 գործիչներ հանդես էին եկել նույն ապովանդակ հայտարարությամբ, որով կոչ էին անում ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանին, ավելի ճիշտ փոխել նրա խափանման միջոցը։ Հայտարարության մեջ մշակույթի գործիչները շեշտում են, որ դատավորի կեցվածք չեն ընդունում, իրավական նրբությունների մեջ չեն մտնում ու իրավական գնահատականներ չեն տալիս, բայց որպես քաղաքացի իրենց մտահոգում է երկրի բարոյահոգեբանական մթնոլորտը, ինչպես հայտարարության մեջ է ասվում, չարության, ատելության, թշնամանքի հակամշակութային մթնոլորտը։ Հայտարարության հեղինակները գտնում են, որ նախագահի այսօրվա կարգավիճակը անբնական է, չի նպաստում պետության վարկին, հանրային մթնոլորտի առողջացմանը եւ ուրեմն առաջարկում են փոխել նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը։ Սպասելի էր իհարկե, թե ինչպիսին է լինելու հանրային արձագանքը։ Այդ մասին հավանաբար գիտեին կամ կռահում էին նաեւ հայտարարության տակ ստորագրած մարդիկ։ Կոշտ հակադարձումներ, հայվախառն մեկնաբանություններ ու պիտակավորումներ։ Հետո եկավ հրաժարումների ժամանակը։ Եղան մարդիկ, որ հայտարարեցին, թե իրենք չեն ստորագրել, մյուսները լղոզված պատասխաններ էին տալիս ստորագրողների հարցերին, եղան նաև բացառություններ, որ հայտարարեցին, թե ստորագրել են եւ տեր են իրենց ստորագրությանը։ Իրականում ինչ որ դարակազմիկ ու արտառոց բան տեղի չի ունեցել։ Ինչքան էլ բացասական լինի հանրային վերաբերմունքը երկրորդ նախագահի նկատմամբ, հասարակության մեջ թեկուզ քիչ թվով, բայց կարող են լինել եւ կան մարդիկ, ովքեր պատրաստ են անհրաժեշտության դեպքում իրենց աջակցությունը հայտնել։ Մի մասը անկեղծ ու անկաշառ, մյուս մասը, ասենք այսպես, սնունդ աշխատանքի դիմաց ծրագրի շրջանակներում։ Այդ մարդկանց մեջ կարող են լինել այնպիսիք, ովքեր իսկապես Ռոբերտ Քոչարյանի գործունեությունը դերական են գնահատում, եւ կարող են լինել մարդիկ, ովքեր պարզապես լավ են զգացել նրա իշխանության ժամանակ։ Դե պարգևներ, կոչումներ, հազար ու մի նման բաներ են ստացել ժամանակին։ Հանգամանքների բերումով կամ սեփական ջանքերով ու նախաձեռնությամբ երկրի ղեկավարին մեր շրջանակներում են հայտնվել, ինչ որ բաներ են ստացել արտոնյալ պայմանների կամ պարգև կոչումների մեդալների տեսքով, իսկ հիմա եկել է փոխհատուցելու ժամանակը։ Հայտարարության տակ ստորագրելու տեսքով։ Երեք այսօր եւ հետ այսու ամեն մի արվեստագետ եւ ընդհանրապես ամեն մի հանրային դեմք ինքն է ընտրում, թե որքան պիտի լինի իշխանության հետ մերձեցման կամ հեռավորության աստիճանը։ Մի բան սակայն պետք է հիշել. պարտքը կուտակելուց մի օր գալու է այն վերադարձնելու կամ փոխհատուցելու ժամանակը։ Բավ մնացեք։